ինչ եք դուք առաջարկում։ Ինչ ենք մենք առաջարկում։ Նախ ուզում եմ մի փոքր խոսեմ մեր լուսակցության մասին։ Ուսակցությունը սոցիալ-դեմոկրատական ուղղվածություն ունի, եւ սա հենց այնպես խոսքեր չեն։ Մենք իրոք այդ ուղղվածությունն ենք ունենալու։ Մենք համագործակցելու ենք բնականաբար բոլոր այն ուժերի հետ, որոնք այս ուղղվածությունը ունեն։ Բացի դրանից մենք սահմաններ չենք դնելու համագործակցելու բոլոր այն ուժերի հետ, որոնք միտված են, իսկապես ազնվոր են միտված են երկրի զարգացմանը, եւ չեն փորձում ուղղակի իրենց քաղաքական կուսակցական շահերի համար երկրի ապագան խեղաթյուրը։ Շատ լավ, բայց մենք բացի դրանից ապացուցել ենք դա։ Ես եւ մեր թիմը մենք աշխատել ենք 3 տարի։ Մենք ցույց ենք տվել, որ այո, հնարավոր է աշխատել մաքուր, ազնիվ, հնարավոր է արդյունք ունենալ ընդամենը 3 տարվա մեջ։ Կարող է այսպես ցինուն չհնչի, ինքնագովասան չլինի, բայց 3 տարվա մեջ դա արձանագրված փաստեր են։ Մենք ցույց ենք տվել այն արդյունքը, որը բոլոր երևանցիները տեսել են։ Մեր ուժը ուզում է այդ արդյունքները ցույց տալ ամբողջ պետությունով։ Մենք ասում ենք, որ այո, հնարավոր է դառնալ, որովհետև նույն իրավիճակում, նույն կրիզիսային մենեջմենտ իրականացնելիս մենք ցույց ենք տվել, որ մենք կարողանում ենք, մեր թիմը կարողանում է, իսկ դա դեռ 3 տարի առաջ էր։ Հիմա մեր թիմը ավելի է լայնացել, ավելի է մեծացել, նոր մասնագետներ են մեզ գնացել, եւ մենք նորից ենք ասում, մեր մեսիջը նաեւ բոլոր քաղաքական ուժերին այն է, որ եկել է միասնաբար լուծելու ժամանակը բոլոր խնդիրները։ Ասեմ ավելին, քանի որ մեր մարդկային ռեսուրսը շատ փոքր է Հայաստանի, մենք իրոք քիչ ենք, ցավոք սրտի լավ մասնագետները շատ հաճախ նաև հեռանում են պետությունից, այլտեղ են աշխատանք ման գալիս, իրենց ապագան այլտեղ են կառուցում, եւ ցավոք սրտի այլ երկրներ են զարգացնում եւ իրոք զարգացնում, որտեղ շատ լավ մասնագետներ են գնում։ Մենք եղած ռեսուրսը պետք է միավորենք առանց քաղաքական այդ ակյուններին նայելով։ Իհարկե մենք չենք կարող միանալ կամ մեզ միանան այն մարդիկ, ովքեր ցույց են տվել արդեն, որ իրենք բացարձակ չեն մտածում պետության մասին, բացարձակ ցանկություն էլ չունեն, որ մեր պետությունը զարգանա։ Պարոն Մարության, ինչպես եք պատրաստվում գալ իշխանության հերթական ընտրությունների միջոցով, թե արտահերթ պրոցեսների։ Շնորհակալ եմ, ճիշտ հարցեր։ Այս պահին մենք հայտարարել ենք միշտ, որ մենք պատրաստվում ենք հերթական ընտրությունների, նաև մեր կուսակցության ստեղծումը դա նախապատրաստական աշխատանք է, որպեսզի գնանք հերթական ընտրությունին։ Եթե պրոցեսները զարգանան ավելի արագ, եթե ժողովուրդը ցույց տա, որ արդեն պատրաստ է փողոցային պայքարի կամ ասեմ ոչ հերթական, արտահերթ ինչ որ գործողությունների, մենք բնականաբար մեր քաղաքական ուժը անպայման գիզակետում կլինի այդ ամենի։ Այո, դա ոնց է պատկերացնում, որովհետև այդ ժողովրդին ինչ որ մեկը պետք է ուղղորդի, առաջնորդի, չէ՞։ Տեսեք, հայրենիքի փրկության կամ դիմադրության շարժումը 3 տարի բուսաբատանելով, ասես ասած շրջելով տարբեր փողոցներում, փորձում է ժողովրդին արթնացնել, հանել փողոց, որ Նիկոլ Փաշինյանին օր առաջ հերացնեն։ Հիմա արդեն մի 3 տարի անցել է, դա չգիտեմ քանի օր անում, 1000-ից ավել, բայց այդ օր առաջ չի հերաց եկել։ Հիմա դուք կարող եք ստանձնել այդ առաջնորդող ուժի դերը, թե կսպասեք օրինակ նույն ընդդիմության, խորհրդանական ընդդիմության տարբեր թևեր փորձեն ժողովրդին հանել, դուք էլ միանաք իրենց։ Մենք բոլոր ֆորմատներին կարող ենք մասնակցել, մենք իհարկե պատրաստ ենք եւ առաջնորդելու ենք բոլոր շարժումները, որ իրոք ժողովրդից են բխում, սա շատ կարևոր է, որովհետեւ կան շարժումներ եւ գործողություններ, որոնք գեներացնում են քաղաքական ուժերը իրենց քաղաքական ինչ-որ նկատառումներով, եւ երբ որ դա չի ստացվում, դա նշանակում է, որ ժողովուրդը պատրաստ չէ կամ համաձայն չէ այդ քաղաքական ուժերի հետ, ուղղվածության հետ, համենայն դեպս չի ընդունում դա համաժողովրդական դա շարժման ձև։ Պրոցեսները պետք է մի փոքր հասունանան։ Եթե քիշեք 2018 թվականին մենք երկար ենք եկել, 2008 թվականի օրինակ պրոցեսները նույնպես բերել են 2018 թվականին, բայց անցել է 10 տարի, թվում է քիշեք 2008 թվականին ինչքան բուրն էր պրոցեսները, բայց այնուամենայնիվ տեղի չունեցավ, անցավ 10 տարի, նոր տեղի ունեցավ։ Սա ես չեմ ասում, որ պետք է անցնի 10 տարի նոր տեղի ունենա, որովհետև այսօր ծառասած խնդիրները շատ ավելի բարդ են եւ շատ ավելի հրատապություն են պահանջում, բայց այնուամենայնիվ ժողովրդի մեջ պետք է դա հասունանա։ Մեր աշխատանքն է ուղղակի ցույց տալ անդադար ժողովրդին, որ խնդիրներ կան, ցույց տալ ինչպես կարող ենք լուծել այդ խնդիրները, ասել, որ մենք կարանք առաջնորդենք այս բոլոր շարժումները, եւ ինչու՞ չէ, նաեւ ինքներս էլ նախաձեռնենք բոլոր շարժումներ, բայց միևնույն է, առանց հասունացման պրոցեսի, պրոցեսը տեղի չի ունենա։